watch as I strolled without a care, cause I'm going down the road to a brand new place, and I'll get there with a smile on my face. Yeah, so lift me up. Բարի երկու հարգելի բարեկամներ, նորից շնորհակալ ենք, որ միացաք մեզ հետ այսօր, այս կիրակի, եւ ես Սարհատ Կարսյանն եմ, եւ դուք դիտում եք Հաուսթոմ հաղորդաշարը։ Ինչպես միշտ, այս շաբաթը ձեզ պետք է բերենք այս շաբաթվա նորությունները եւ խոսենք ընդհանուր real estate-ի անշարժ գույքի շուկայի մասին, փորձենք ձեզ քաջատեղակ պահել այս շաբաթվա Եվ ընդհանրապես շուկայի նորությունների, որովհետև ամեն շաբաթ փոփոխություններ են լինում, եւ լավ լուրեր ունենք, պետք է խոսենք նորություններ լոների մասին, ինչ լոները ինչ վիճակի մեջ են, պետք է խոսենք interest rate-երը այս շաբաթվա, ինչ նոր բնույթ գրեցին, եւ պետք է խոսենք Fannie Mae եւ Freddie Mac-ի այս շաբաթվա նորությունները, ինչ նոր պրոգրամներ, ինչեր են առաջարկում։ Եվ պետք է խոսենք, որ foreclosure-ները ինչ վիճակի մեջ են, որտեղ foreclosure-ները եւ short sell-երը, իհարկե, ինչպես գիտեք, այս շուկայի մեջ մեծամասնությունն են կազմում, եւ պետք է խոսենք տանգները, ինչ է կատարվում շուկայի մեջ։ Եվ եթե դուք շուկայի մեջ եք եւ տուն եք ուզում գնեք կամ ձեր տունն եք ուզում վաճառեք, այցելեք մեր website-ը hth2hrealty.co Եվ այնտեղ կոճակը սխմելով search like an agent կարող եք այն տները տեսնել, ինչ որ մենք բրոկերները եւ agent-ները կարողանում ենք տեսնել։ Իսկ հիմա այս կարճ դաթարից հետո, մեր ծախուտները նայելուց հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր հաղորդումը։ Մնացեք մեզ հետ։
Noriți bari tesank, hargeli hrăstatitogner, ձեզ այս շաբաթ պետք է բերենք նորություններ, ինչպես ասացինք, ես Արամ Կարսյանն եմ եւ դուք դիտում եք House to Home հաղորդաշարը։ Այս շաբաթ ըստ National Association of Realtors, դեկտեմբերի անցած 2011 դեկտեմբերին տան առու վաճառքը 5%-ով ավելի բարձրացել է ըստ իրենց նորությունների, որ սա հիմնված է single family residence-ները, տները, townhouse-ները եւ condominium-ների վրա։ Եվ սա, ինչպես գիտեք, քաջալերելի է, որովհետեւ իհարկե սրա բուն պատճառը interest rate-երը ավելի ցածր են, դրա համար տան առու վաճառքը ավելի վստահորեն են կատարում, մանավանդ տուն առնողները, որովհետև սա buyer's market է կոչվում, սա ավելի առավելությունը առնողի կողմն է։ Եվ mortgage application-ները մինչև հունվարի 13-ի հիման վրա 23% բարձրացել է, դա նշանակում է ֆինանսավորման դիմողները 23% ավելացել են, որից այդ 23%-ի մեջ մտնում է 26%-ը մոտարապես refinance անողները եւ 10%-ը նոր տան գնորդները։ Եվ այս շաբաթ նորից շատ հետաքրքիր ձևով interest rate-երը նորից ցածի չան, ըստ Freddie Mac-ի reporting-ի վրա 30 տարին, ինչպես տեսնում եք ձեր պաստարի վրա, 30 տարին 3.88% իջավ, եւ անցած շաբաթ իհարկե դա 3.88-ին էր, եւ 15 տարին իջավ 3.17%, եւ 5 տարին իջավ 2.82%, եւ 1 տարվա, որ ասում եմ 5 տարվա կամ 1 տարվա, դա նշանակում է 5 տարով այդ լոնը fixed է, եւ 1 տարվանն էլ 1 տարով fixed է, 1 տարի կամ 5 տարի հետո այդ rate-երը սկսում են adjustable դառնալ, մինչեւ այդ խորհուրդ ենք տալիս, որ դուք վերաֆինանսավորեք, եւ 1 տարվա լոնը այս շաբաթ 2.74% իջավ։ Ինչ է պետք, որ ձեզ որակավորվեք լոնի համար։ Իմիջայլոց հայտարարեմ, որ ինչպես ձեզ բերում էինք նախորդ հաղորդումներին, FHA-ի առաջարկում է 1% down payment-ով լոներ, եթե դուք կարող եք որակավորվեք։ Իհարկե այդ 1%-ի լոնը ձեր ինքամը պետք է հերիքի, եթե tax return-ներով պետք է լինի դա, և իհարկե մանրամասնությունների համար, եթե զանգեք, ձեզ ավելի քաջատեղյակ կպահեմ, բայց FHA-ն նաև առաջարկում է 3.5% down payment, և եթե դուք ունեք 20% down payment, բայց չունեք tax return-ներ, ուրեմն մեր հաճախորդների համար, նրանք ովքեր որ մեզանից են տուն գնում, մենք առաջարկում ենք VOE program, որ առանց tax return-ների, եթե ձեր գործի տեղը եւ ձեր պաշտոնը ներում է այդ գումարը, ինչքան որ պետք է դուք որակավորվեք լոնի համար, զանգահարեք եւ մենք կարող ենք ձեզ օգնել։ Ինչ է պետք, որ այսօր ամենալավ rate-ը վերցնեք, որտեղ այս rate-երը, ինչպես ցույց տվեցինք, 30 տարվա fixed rate-ը, եթե տեսակ, այնտեղ 0.8% charge-ով է այդ rate-ը, եւ ընդհանրապես mortgage broker-ների հետ, որ խոսում եք, հարցրեք անպայման, ինչ է պետք, որ այսօրվա ամենալավ interest rate-ը վերցնեմ, եւ նրանք ձեզ կբացատրեն, ինչ է charge-ը եւ ինչ է պետք։ Ընդհանրապես ամենալավ rate-երը վերցնելու համար պետք է ունենաք բարձր FICO score, դա ձեր credit-ի որակավորումն է, որ թվերով է այդ որակավորումը կատարվում, եւ երեք, ինչպես գիտեք, ունենք Experian, Equifax եւ հաջորդը մոռացա, իհարկե
baiți 3 scorneriți mi 5 scorne în hașvum. Iete duc zer mi 5 scorre, eu tar carasune, urmen carogec, amena lav, interest rate-ere, verțenec. Hosațec zer mortgage brokeri het, iete ciunec mortgage broker, zangarec, este scocne mai tarțum. Fannie Mae e Freddie Mac առաջարկում են մանավանդ Fannie Mae այս շաբաթ առաջարկում է մինչև փետրվարի սկզբին սկսելու են նոր պրոգրամ, նորից շարունակելու են պրոգրամը, սա նոր պրոգրամ չի, կոչվում է forbearance program, որ այն մարդիկ ովքեր որ տանտեր են եւ գործազուրկ են, իրենց առաջարկում են forbearance program, դա նշանակում է 6 ամիս իրենք իրենց դուք ձեր payment-ները կարող եք իրենց հետ պայմանավորվելուց հետո 6 ամիս չվճարել, բայց 6 ամիս հետո իհարկե պետք է այդ ամսավճարները եւ տոկոսը ինչ որ համաձայնության է գալիս, այդ ամեն ինչը իդ վճարեք, դա կարելի է անգամ ձգել մինչև 12 ամիս, իսկ Freddie Mac-ը արդեն այդ պրոգրամը ունի և որը առաջարկում է ձեզ 12 ամիսը, ուստի եթե ձեր գործը կորցրել եք և ինչ-որ գործ եք փնտրում, մինչև այդ գործը գտնելը ձեզ առաջարկում է այդ պրոգրամը, անպայման զանգեք և ձեր բանկին և իմացեք, եթե դուք Fannie Mae և Freddie Mac-ի հետ եք, անպայման կարող եք այդ առիթը օգտագործել. Իսկ Freddie Mac-ը այն մարդիկ, ովքեր որ չեն կարողանում payment-ները տան, առաջարկում է refinance program առանց credit-ի score-ը նայելու, իհարկե ձեր credit-ը նորից կնայեն, բայց դա ձեր credit score-ը չի որոշում, դա միայն կորոշի ձեր income-ը եւ իրենք իրենց guideline-ներ ունեն, պայմաններ ունեն, որ ինչպես կարող եք qualify լինեք. Եթե տուն եք վարձում, զգուշ եղեք, որտեվ շաբաթվա մեջ զանգեր են լինում, ձեզ նորից ուզում եք զգուշացնել, եթե տուն եք վարձում, մանավանդ, երբ որ դա շենք չի, տունա կամ townhouse-ա կամ condominium-ա, մինչև վարձելը ստուգեք ձեր տանտիրոջ վիճակը, որտեվ շատ անգամներ տունը վարձվում է եւ 2-3 ամիս հետո իմանում եք, որ այդ տունը foreclosure-ի մեջ է կամ արդեն foreclose եղած է։ Կարող եք այցելեք մեր website-ը h2hrealty.co, այնտեղ մի քիչ ներքև իջնելով կարող եք check your landlord կոճակը սխմելով դնեք այդ տան հասցեն եւ տեսնեք, եթե այդ տունը foreclosure-ի մեջ է թե ոչ։ Այսօր պետք է խոսենք short sale-ի մասին, մի քիչ ավելի մանրամասը ձեզ բերենք, մի քիչ ավելի նորություններ այսօրվա շուկայի մեջ, ինչ է պետք որ short sale-ը կատարվի, բայց մինչև այդ ուզում եմ անցած շաբաթվա նորությունը ձեզ հայտնել, որ 33% բանկի գրաված տները պակասել են 2011 թվին, դա համեմատած 2010 թվին 33% ավելի պակաս է եղել foreclosure-ները, որը շատ քաջալերելի է, դա շուկայի համար շատ լավ է եւ short sale-երը մանավանդ ավելի լավ են, քան թե foreclosure-ը, եթե դուք ամսավճարները չեք վճարում, ուրեմն մտածեք, որ short sale անեք, փոխանակ թողնեք foreclosure-ի այդ տունը գնա եւ մի քիչ հետո կխոսենք ինչու դա ավելի լավ է, short sale-ը ավելի լավ է, քան թե foreclosure-ը։ Հիմա cash դաթարից հետո ետ կգանք եւ կխոսենք short sale-ի մասին, մնացեք մեզ հետ։
ինչ է պետք որ այսօր շորցելը կատարվի կամ ինչու է ընդհանրապես շորցել պետք անել, ինչ պետքություն կա շորցելի, քանի որ կարող է ուղղակի ոչ մի բան չանել։ Ինչ է շորցելը նախ բացատրեմ, շորցելը նաև որ երբ որ ձեր տունը տան ամսավճարները չեք կարողանում վճարեք, դա նշանակում է տունը foreclosure-ի process-ը սկսում է, բանկը սկսում է foreclosure-ի process-ը եւ դա որոշակի ժամանակ ունի։ 32-րդ օրը, որ payment-ը չի վճարվում, բանկը արդեն ինքնըստինքյան automatically սկսում է foreclosure-ի process-ը եւ դրանից հետո 90 օր կոչվում է լռության շրջան, silent period, եւ 90 օր հետո file-ը լինում, դուք այդ ընթացքում իհարկե կստանաք notice of default թուղթը, որ ձեզ տեղեկացնում են, որ դուք չեք, ձեր ամսավճարները չեք վճարում, եւ 90 օր հետո դուք ուրիշ թուղթ կստանաք, որը կոչվում է notice of trusted sale, որը նշանակում է արդեն տունը պատրաստվում է բանկը աճորդի միջոցով վաճառել։ Դա երբ որ այդ թուղթը ստանաք, դա նշանակում է 21 աշխատանքային օր ունեք այդ process-ը կանգնացնելու, վճարելով back payment-ները, ինչով որ պարտքեք ձեր ամսավճարները, եւ penalty-ներ եւ ինչով որ ձեր lender-ը charge-անի, եւ իհարկե կարող եք ընդհանրապես lender-ի լրիվ գումարը վճարել եւ այդ process-ը կանգնացնել 5 աշխատանքային օր առաջ, մինչև որ այդ օրին հասնելը, 5 աշխատանքային օր առաջ պետք է այդ գործարքը կատարեք։ Իհարկե բացառություններ եղել են եւ անում են բանկերը, որ թեկուզ 2 օր մնացած, բայց այս ամեն ինչը պետք է շատ ուշադիր ձևի եւ իմաստուն ձևի արվի, որ դուք չմնաք դուրսը։ Ինչ է պետք շորցելի համար, ինչու շորցել անենք, եկեք դրա մասին խոսենք եւ ոչ թե թողնենք ուղակի տունը բանկին։ Երբ որ դուք որ շատ հավանական է արդեն 1 կամ 2 1 լոնից ավել լոներ ունեք, կարող է 2 կամ 3 տարբեր լոներ ունենաք այդ տան վրա, foreclosure-ը ձեզ չի պաշտպանում այդ երկրորդ եւ երրորդ լոների կողմից, եւ առաջի լոնով լոնը պաշտպանված եք դուք, առաջի բանկը որ foreclose-ի անում, նրանք են control-ի մեջ, երկրորդ երրորդը ուղակի դուրս են թռնում, երբ որ աճորդով վաճառվում է տունը, բայց երկրորդ երրորդ լոները եթե ունեք, նրանք foreclosure-ից հետո կարող են գան եւ ձեզ դատի տալ եւ ձեր personal asset-ների յետևից գնալ, որ կարող են ձեր աշխատավարձից գումարներ գանձեն, երբ որ դատը շահեն այդ ձեր դիմաց, եւ կամ կարող են ձեր asset-ների հետևից գան բանկերը լեվի դնել եւ տարբեր ձևերով փորձեն իրենց գումարը հայթայթել։ Բայց շորցելը այդ ամեն ինչը կանգնացնում է, որտեղ օրենքներ կան։ Մեր Կալիֆոռնիայի government-ը օրենքներ հիմնադրեց եւ այդ ամեն ինչը պաշտպանված եք դուք, երբ որ շորցել եք կատարում։ Իհարկե դա, որ ասում եմ, lender-ները կոչում են deficiency judgment, երբ որ foreclosure գնացիք, դա նրանք կարող են ձեր հանդեպ deficiency judgment վերցնել, իսկ շորցելը դա կանխում է, նրանք չեն կարող ձեր հետևից գալ եւ այդ դրամները պահանջել, որովհետեւ երբ որ դուք agent-ի կամ broker-ի hire եք անում, դա արդեն մեր գործն է, որ տեսնենք, որ ճիշտ ձևի թղթաբանությունը լինի, որ շորցելից հետո ոչ մեկ ոչ մի պարտք ու պահանջ չլինի օրենքի հիման վրա։ Պետք է դուք որակավորվեք շորցելի համար, առաջինը պետք է որ դուք ունենաք hardship case, ինչ որ դժվարություն ունենաք ցույց տակ բանկին, դա կարող է լինել գործազրկություն, դա կարող է լինել աշխատանքի աշխատավարձի նվազում, դա կարող է լինել գործի տեղափոխում, կամ կարող է լինի առողջական եւ ուրիշ տարբեր պատճառներ, որը որ կոչվում է hardship case, եւ դրա համար պետք է դուք փաթեթավորման մեջ, ֆայլի մեջ լինի
մինչև Landry-ին տալը ձեր այդ ձեռագրով գրած նամակը, որ agent-ը կարողանա դա կցել եւ հանձնել բանկին, որպեսի բանկը հաստատի այդ շորցելը։ Երբ որ շորցելի դիմում եք, արդեն agent-ի գործը նա է, որ առնող գտնի կամ կարողա դուք էլ առնող ունենաք արդեն, եւ ձեր agent-ը թղթաբանությունը ամեն ինչ պատրաստում է, տալիս է բանկին, որպեսի բանկը approval-ը տա։ Եվ բանկը տարբեր պրոգրամներ, տարբեր պրոգրամների միջոցով կարող է այդ շորցելը կատարել։ Ուրեմն շորցելի government program ունի, որ կոչվում է HAFA, Home Affordable Program-ն է, որ ձեզ առաջարկում է մինչև $3000 ձեր տեղափոխման ծախսերի գումար, եթե դուք կարողանաք որակավորվեք դրա այդ պրոգրամի համար, անպայման ձեր պարտքերը եւ ամեն ինչը ջնջվում է, եւ $3000 ձեզ տրվում է escrow-ի միջոցով, չեք, իհարկե այդ ամեն ինչը agent-ները գիտեն ինչպես են անում, այն agent-ները, ովքեր որ գիտեն, քաջատեղյակ են շորցելի այդ process-ի մասին։ Եվ մի բան էլ ասեմ, որ շատ կարևոր է, որ նորից ուզում եմ կրկնեմ, որ շորց, երբ որ foreclosure-ի է գնում, անպայման զգուշ եղեք, որ երկրորդ կամ երրորդ լոները ձեր հետևից չգան, որովհետև շատ դեպքեր եմ տեսել, որ մարդիկ ուղակի անուշադիր կամ ասենք ինչ որևէ պատճառով foreclosure է գնացել տունը, եւ հետո deficiency judgment են file արել երկրորդ եւ երրորդ լոները, եւ եկել են աշխատավարձի հետևից, շատ ուրشادիր եղեք։ Հիմա հեռախոսազանգ ունենք, պատասխանենք եւ կանցնենք առաջ։ Համեցեք, դուք եթերում եք։ Okay, երևի ձեր հարցը պատասխանեցի արդեն։ Ուրեմն այս legislation-ները, որ government-ը անցկացրել է շորցելի համար, արդեն պաշտպանում են ձեզ շորցելի միջոցով։ Սա foreclosure-ը ձեզ չի պաշտպանում, շորցը, երբ որ շորցել եք կատարում, անպայման պաշտպանում եք երկրորդ եւ երրորդ լոների կողմից։ Երբ որ շորցել եք անում, իհարկե tax-ային հարցեր են բացվում այստեղ, որտեղ ձեր, եթե խոսքը, եթե ձեր պարտքը 300,000-ը եւ այդ տունը վաճառվեց 200,000-ով շորցելի միջոցով, այնտեղ 200,000-ի 100,000-ի տարբերությունը լինում, դա ձեր բանկը ձեզ 1099 է ուղարկում։ 1099-ը, ինչպես գիտեք, դա ձեր պարտականությունն է, որ դրա tax-երը վճարվի, բայց մեր governor-ը, California governor-ը եւ ընդհանրապես government-ը օրենք է անցկացրել, որ որոշ պայմանական օրենքների հիման վրա եւ իրենց անցկացրած օրենքների հիման վրա դուք կարող եք այդ 1099-ը ջնջել։ Իհարկե ես ոչ attorney եմ, ոչ tax expert եմ, սա ուղղակի ձեր ինֆորմացիայի համար եմ ասում, որ իմանաք, որ հանգարց ստանաք նամակը, անպայման կապնվեք ձեր tax attorney-ի հետ եւ ձեր CPA-ի, accountant-ի հետ, եւ անպայման իրենք ավելի ճիշտ, ավելի կոնկրետ կպատասխանեն ձեր հարցին, երբ որ տեսնեն ձեր ամեն թղթաբանությունները։ HAFA program-ը, ինչպես ասացի, $3000 առաջարկում է ձեր տեղափոխման ծախսերի դիմաց։ Եվ հորիզոնի վրա երևում են մի քանի հարցեր, որ բանկերը անգամ մտածում են սկսեն իրենք էլ իրենց կողմից ինսենտիվներ, այսպիսի պրոգրամներ առաջարկեն, երբ դուք ուզում եք շորցելով ձեր տնից ազատվեք կամ փոխեք առնողին տակ ամեն ինչը մաքուր ձևի, իրենք իրենց կողմից սկսելու են առաջարկել գումարներ։ Այդ գումարները կարող է լինել 5-ից մինչև $20,000, դեռ դա փորձարկման շրջանի մեջ է, Ֆլորիդայից են սկսել, եւ որից հետո պետք է տեսնեն, եթե ճիշտ է աշխատում, անպայման պետք է փոխանցվի բոլոր նահանգների մեջ։
Մին սիրելի բարեկամներ, շնորհակալ ենք, որ մեզ միացաք այս շաբաթ, եթե լոնի հարցեր ունեք, զանգահարեք, եթե որևէ հարցեր ունեք շորցելի հիման վրա, խնդրում եմ զանգահարեք համարով, թեկուզ հաղորդումից հետո կպատասխանենք եւ կօգնենք ձեզ, այցելեք մեր website-ը h2hrealty.co եւ այնտեղ կարող եք search like an agent. Սխմեք կոճակը, register լինեք եւ տեսնեք այն տները, ինչ որ բոլոր agent-ներն են տեսնում. Շնորհակալ ենք նորից, բարի գիշեր եւ կտեսնվենք եկող շաբաթ։